Ստեփանակերտ ժամանած Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը հյուրընկալվել է Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանին։ Հանդիպմանը, որին մասնակցել է նաև Ստեփանակերտի քաղաքապետ Դավիթ Սարգսյանը, քննարկվել են հայկական երկու մայրաքաղաքների միջև համագործակցության ընդլայնմանն առնչվող հարցեր։ Աջափնյակ վարչական շրջանում հիմնանորոգումից հետո շուրջ 180 փոքրիկների առջև իր դռներն է բացել թիվ 35 մանկապարտեզը։ Կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանություն ՀՕԱԿ-ը պարբերաբար քաղաքի տարբեր հատվածներում ծառատունկեր է կազմակերպում։ Ապրիլի 17-ին 400 ծառ կտնկվի Եռաբլուրի տարածքում, 200-ը հաղթանակ զբոսայգում։ Շենգավիթ վարչական շրջանում Արշակունյաց եւ Գարեգին Նժդեհ փողոցների հատման մասում նախկին Հայրենիք կինոթատրոնի շենքի հարակից տարածքում ավտովթարից հետո փլուզվել էին ստորգետնյա անցման արտաքին եւ ներքին պատերը։ Ստորգետնյա անցման վերականգնումն ավարտական փուլում է, իսկ նախկին կինոթատրոնի վնասված սյան վերականգնումը կընթանա սեփականատիրոջ միջոցներով։ Խանջան փողոցի եւ Տիգրան Մեծի պողոտայի հատման մասի տրանսպորտային թունելի արտաքին լուսավորության ցանցի արդիականացման աշխատանքներով պայմանավորված այս տարվա ապրիլի 17-ին ժամը 9:00-ից 20:00 կդադարեցվի թունելի Խանջան փողոցից դեպի Ագաթան Գեղոսի փողոց ուղղության առաջին երթևեկելի գոտու, իսկ ապրիլի 18-ին ժամը 9:00-ից 20:00 Ագաթան Գեղոսի փողոցից դեպի Խանջան փողոց ուղղության առաջին երթևեկելի գոտու երթևեկությունը։ Նորագավիթի պոլիկլինիկան է 1 ամիս առաջ։ Սանհանգույցների վիճակը, դռների վիճակը հազանգող է, շատ անվախիթար վիճակ։ Ընդհանրապես բոլոր սանհանգույցները խիստ կարևոր է եւ մեր համար եւ հիվանդների համար մանավանդ այս պայմաններում։ Նույն վիճակում են Երևանի վարչական շրջանների մի շարք այլ պոլիկլինիկաներ։ Շուրջ 55,000 բնակչություն ունեցող Ավանի միակ թիվ 12 պոլիկլինիկայի բոլոր հարկերում սանհանգույցների դռները տարիներ շարունակ փակ էին կամ դրանցից օգտվելը մարդկային մեծ կամք էր պահանջում։ Երևանի քաղաքապետարանն այս տարի իր միջոցների մի մասն ուղղեց հենց պոլիկլինիկաների սանհանգույցների նորոգմանն ու դռների փոխարինմանը։ Այս տարի 5 պոլիկլինիկաներում կատարվելու են շինարարական աշխատանքներ։ Այս պոլիկլինիկայում 14 սանհանգույցի ամբողջությամբ վերանորոգվելու եւ թվով 241 դուռ է փոխարինվելու։ Ընդհանրապես չի օգտագործվել դա մեկ եւ եղել է նեղված, հիմա ընդարձակվել է եւ խողովակաշարն է փոխվում ամբողջությամբ։ Հին սովետական վիճակում էր։ Հիմա շատ լավ ալնելու։ Հիգիենան առաջին տեղում պետք է լինի։ Բարեկարգվում է, որը որ ավելի շատ դրական արդյունքներ է տալու։ Երևանի պոլիկլինիկաների շենքերը հիմնականում կես դարից ավելի հին պատմություն ունեն։ Տարիների ընթացքում մի տեղ պատուհաններն են փոխվել, մյուսում տանիքը նորոգվել։ 2021 թվականին առաջնահերթություններից է սանհանգույցների վերանորոգման աշխատանքները, որովհետև այո, որակը, սպասարկման որակը շատ կարևոր է։ Հատկապես առաջին հարկում հաշմանդամներին հարմարեցված սանհանգույցի առկայությունը։ Բուժօգնության առաջին օղակի 5 շենքերը նոր հարմարավետ պայմաններով կաշխատեն մի քանի ամսից, երբ շինարարությունն ավարտվի։ Իսկ առողջապահության ոլորտի զարգացման ուղղված քաղաքային իշխանության ծրագրերը շարունակական են։ Մենք այս տարի շուրջ 44 անվանում բժշկական սարքավորումներ ենք ձեռք բերել։ 2 ամսվա ընթացքում 20 մատակարարման գործընթացները պոլիկլինիկաներում։ Վերանորոգում, վերազինում եւ մի շարք այլ ծրագրեր, որոնք կնպաստեն համայնքային պոլիկլինիկաներում ծառայությունների ու սպասարկման որակի բարձրացմանը։ Սիրելի երևանցիներ, ոչ մեկիս համար գաղտնիք չէ, որ տարիների ընթացքում մեր անպատասխանատու եւ ոչ հոգատար վերաբերմունքի պատճառով Երևանը ժառանգել է մի շարք բնապահպանական խնդիրներ։ Դրանք բազմաթիվ են, այդ թվում օդի աղտոտվածության բարձր մակարդակը, փոշու մակարդակը, կանաչ գոտիների եւ ջրային գոտիների կրճատումը, ապօրինի կառուցապատման հետևանքները եւ այլն։ Սա իհարկե ազդում է մեր առողջության եւ իմունային համակարգի վրա։
Սա է պատճառը, որ մեր քաղաքական թիմի ծրագրում շատ կարևոր տեղ են զբաղեցնում շրջակա միջավայրի պաշտպանության եւ բնապահպանական խնդիրների լուծման հարցերը։ Ինչպես գիտեք, 2020 թվականին ստեղծվեց կանաչապատման եւ շրջակա միջավայրի պաշտպանության համայնքային հիմնարկը, որը արդեն գործում է 1 տարի։ Ես պետք է ասեմ, որ բավականին բարձր եմ գնահատում հիմնարկի աշխատանքները, հատկապես որ այս կարճ ժամանակահատվածում հիմնարկին հաջողվել է ոչ միայն հավաքագրել եւ համալրվել բարձրակարգ մասնագետներով, այլ նաեւ լուծել քաղաքի համար կարեւորագույն բնապահպանական խնդիրներ։ Մի շարք աշխատանքներ, որոնք ես հատկապես կարևորում եմ, դա քաղաքի ջերմոցային տնտեսության ընդլայնումն է, այնպիսի ծառատեսակների աճեցումը, որոնք կարմիր գրքում են հայտնվել, 30 կիլոմետր երկարությամբ ոռոգման ցանցի կառուցման աշխատանքներն են, աղբի տեսակավորման եւ վերամշակման համակարգի ներդրումը։ Սրանք շատ կարևոր աշխատանքներ են եւ քաղաքը այս աշխատանքները միայնակ կատարել չի կարող։ Շատ կարևոր է պետական մարմինների, միջազգային կազմակերպությունների աջակցությունը, բայց նաև մեր քաղաքացիների հոգատար եւ պատասխանատու վերաբերմունքը։ Ես վստահ եմ, որ տարիներ հետո այս հիմնարկի աշխատանքը ցույց է տալու իր արդյունքները եւ մենք ապրելու ենք շատ ավելի կանաչ եւ շատ ավելի մաքուր քաղաքում։ Կարելի էր խոսել կանաչապատումից, կարելի էր խոսել շատ խնդիրներից Երևանի, բայց հետպատերազմյան Հայաստանում, կորոնավիրուսի այս համաճարակի ֆոնին մի տարի ձգված Երևանը, Հայաստանն ունի ֆինանսական լուրջ խնդիր։ Այդ լուրջ խնդիրները լուծելու համար Երևանը ունի մեծ հնարավորություն, որը ոնց տեսնում ենք 1 տարի անընդհատ բարձրաձայնելու արդյունքում չի իրականացվում։ Ես գիտեմ, որ քաղաքացիները մեզ մեղադրում են երբեմն ագրեսիվ, երբեմն բարկացած պահվածքի համար, բայց մի տարի մենք անընդհատ բարձրաձայնում ենք, որ Հայաստանի տնտեսությունը, Երևանի տնտեսությունը պետք է զարգանա։ Իսկ մեզ գումար գտնելու ունենք մեծ հնարավորություն, դա մեր աճուրդներն են, որը մի տարի է չի կայանում, իսկ ինչ է փոխարենը լինում։ Այնպես չէ, որ Երևանի հողերը չեն վաճառվում, մնում են Երևանին։ Ապօրինի շինություններն են շատացել։ Մարդիկ դիմում են աճուրդների, չստանալով աճուրդների թույլտվություններ, ստիպված ապօրինի շինարարություն են անում, հետո կադաստրային արժեքով սեփականացնում են։ Իսկ մեր քաղաքապետարանը մի քանի ամիս է ես այդ մասին խոսում եմ, ոչինչ չի անում։ Դիմումները շատ են, ստիպված եմ այս մասին խոսել, որովհետև աճուրդի դիմաց քաղաքացիների դիմումները երևի արդեն հազարների են հասնում ու հույս ունեմ, որ մոտ ապագայում խելքի կգա քաղաքային իշխանություն ու կհասկանա, որ մեզ այս ճգնաժամից դուրս գալու համար Հայաստանի Հանրապետությանը գումար է պետք եւ պետք է անցնեն աշխատանքի, ոչ թե իրենց աշխատասենյակներում միայն նստեն։ Այսօր ես կխոսեմ Շինգավիթ վարչական շրջանում գտնվող 133 մանկապարտեզի մասին, որտեղ ես ինքս անձամբ այդ բակում եմ ապրում, իմ հարակից տարածքում է գտնվում այդ մանկապարտեզը։ 2 շաբաթ առաջ ուրեմն ժամանակավոր պաշտոնակատար Ժաննա Մանուկյանին անհիմն գործից հեռացրեցին մի քանի թերությունների պատճառով, որը կարող են նկատողություն առաջի, երկրորդ, երրորդը տալ։ Հիմա էլ անցել են նոր տնօրեն են բերել, նոր տնօրենը ուրեմն ներկայիս աշխատակիցներին ասում է, որ պետք է անպայման դուք դիմում գրեք եւ ազատվեք հաշվապային եւ այնտեղ կարծեմ մի քանի դաստիարակչուհիներին ասում են, որ պետք է անպայման պետք է դուրս գաք աշխատանքից, այսինքն որովհետեւ նրանք պաշտպանել էին Ժաննա Մանուկյանին։ Հիմա ինչ է ստացվում, մեր երկրում ինչ-որ բան փոխվել է, ես կարծում եմ, որ ոչ ման չի փոխվել, ես պետք է միշտապես այդ հարցը վերցնեմ իմ հսկողության տակ, միջև վերջ պայքարելու եմ, որ արդարությունը հետ վերականգնվի, Ժաննա Մանուկյանը նորից գա իր պաշտոնին, մանկապարտեզի տնօրեն եւ աշխատակիցներին ոչ մեկին էլ պետք է չհանեն աշխատանքից։ Այդ իրավունքը նրանք չունեն։ Մարդիկ ոչ մի սխալ չեն գործել, այնքան որ Ժաննա Մանուկյանի պաշտպանել են, այդ մարդկանց գործից հանում են։ Մեր երկրում դեռ գործում են անարխիայի եւ ընդհանուր առմամբ վատ մթնոլորտ։ Հաշվի չառան, որ Ժաննա Մանուկյանի ամուսինը 6 ամիս է եւ ավել անհայտ կորած է եւ ընդհանուր առմամբ հաշվի չառան, որ մեր երկրում ծանր իրավիճակ է, հետպատերազմյան իրավիճակ է եւ մեր երկրում անընդհատ ինչ-որ նորից սենց պատմություններ են անում, որ մարդիկ հիասթափվեն, ավելի վատ տրամադրվեն։
Համազգեստը, որ իմ հակն է, ես արդեն իմ վրա պատասխանատվություն ունեմ, որ ես աշխատում եմ այն բնակավարում, որ մարդկանց կյանք եմ փրկում։ Շտապ օգնություն, բարև ձեզ։ Երևանից եք զանգում։ Ինչ է պատահել։ Երեխեք կան չէ, որ փոքրուն հարցնում են մեծանաս ինչ ես դառնալու, ինձ որ հարցնում են, ասում եմ շտապ օգնության վարորդ։ Կարելի ասել հա, մանկական երազանքս կատարվել է։ Դու համ վարորդ ես, համ բժիշկ ես, համ բուժակ ես, համ հոգեբան ես, ամեն ինչ ես։ Պատասխանատվություն ես կրում քո վրա, առաջինը հիվանդի ու քո անձնակազմի համար։ Էսի հետաքրքիր աշխատանք է։ Շփվում ես լիքը մարդկանց հետ, տարբեր մտածելակերպի, տարբեր բնագավառի մարդկանց հետ ես շփվում, հետաքրքիր է։ Առհասարակ վարորդները մեծ ծանրաբեռնվածությամբ են աշխատում, հաշվի առնելով մեր քաղաքում տեղի ունեցող խցանումները, եղանակային փոփոխությունները այս ժամանակահատվածում շատ է լինում, էլի։ Չեն զիջում, մատ են թափ տալիս, դուրս են գալի մեքենայի մեջից, տենց շոր գոռոցներ եւ այլն։ Կոչսա, որ մեզ հարգեն մեր աշխատանքը։ Պատերազմի ժամանակ շատ ծանր է եղել։ Կարամ ասեմ, որ սկսեմ պատմելը կարտասվեմ հաստատ։ Որտեվ ապրել ենք ընդ։ Զինվորի հետ հոգի ենք տվել։ Գիշերները անցել ենք այն, որ ահավոր է։ Այդ արկը երկրորդական է եղել։ Բայց հաշվի չենք առել, հաշվի եմ առել, որ մեքենայից մեջ զինվորներ են, որի կյանքը պետք է փրկենք։ Դու մի մտածի, նա ուրիշինն է, դա քո երեխեն է, քո աղբերն է։ Արել եմ իմ համար առաջինը, արել եմ իմ ընտանիքի, իմ ազգի համար եմ արել, մեր զինվոր երեխեքի համար եմ արել։ Վարորդը մենակ վարորդ չի։ Վարորդը ամեն ինչ պետք է իմանա, ամեն ինչ պետք է անի։ Լուրջ միջամտությունների կարիք է լինում, որտեղ որ վարորդը իր շատ մեծ դեր ունի, քանի որ անձնակազմը 3 հոգի է, վարորդն էլ մեծ պարտավորվածություն է զգում իր վրա, պետք է պրոֆեսիոնալ լինի, որպեսզի կարողանա այդ պահին համ բժշկին օգնի, համ բուժքրոջը օգնի, համ իր գործը անի, որպեսզի հիվանդի կյանքը չվտանգվի, հիվանդին նորմալ բուժօգնություն ցուցաբերենք, տեղափոխենք հիվանդանոց, կյանքը փրկվի։ Կազմը այն մարդիկ են, որ իրանք իրանց վրա վստահ են։ Եկար առավոտը ժամը 9-ին մտար հիմնարկ, մինչև մյուս օրը առավոտը ժամը 9-ը, բոլորը քո հարազատներն են, քո ընտանիքն է։ Սպայկա հասկացողությունը կա։ Դա ամենամեծ բանն է։ Բնական է շատերը շնորհակալություն հայտնում են առաջինը քեզանից, որպես վարորդ։ Շատ է եղել, որ հիվանդին հասցրել եմ տեղ, հիվանդատերը, որ վարորդ ջան, ես քու չարը տանեմ, սենց ինչ-որ մարդը մահամերձ էր, բայց այդ մարդու կյանքը փրկեցինք, հասցրեցինք, տարանք հիվանդանոց, այդ մարդը ապրեց։ Մեր միջաշխատանքային հարաբերությունները առանց կոնֆլիկտների ավելի են խորացնում ու ավելի են մոտիկացնում։ Աշխատանքից դուրս արդեն սկսում ենք ընկերություն անել բոլորի հետ, թե վարորդների, թե բուժքույրերի, թե մնացած բժիշկների։ Մի ընտանիք է իմ համար։ Ինքը ընտանիք է։